Ազգային ժողովի արտահերտ ընտրություններից հետո էլ պատգամավոր ջավախ հայրենակցական միության նախագահ Շիրակ Թորոսյանն իրեն տեսնում է նոր խորհրդարանում։ Այն ոլորտները, որոնց հետ կապված ես բավականին պատկառելի աշխատանք եմ կատարել խորհրդարանում, կարծում եմ, որ նրանք պետք է լինեն շարունակական։ Այդ աշխատանքի արդյունավետությունը շատ բանով կապված է կարգավիճակից։ Այս պատգամավորական կարգավիճակը բավական կարևոր է, խոսքը ավելի ծանրագշիր և աշխատանքի որակն ու բովանդակություն ավելի խորը դարձնելու տեսանկյունից։ Թե ինչ ձևաչափով կմասնակցի ընտրություններին դաշինքով, թե առանձին, ցույց կտան նախընտրական իրողությունները։ Այս պահին մի բան հստակ է, նա չի լինի ընդդիմադիր գործիչ։ Ընդդիմադիր դաշտում ըստ երևույթին չեմ տեսնում, մի պարզ պատճառով, որովհետև նախ ես որևէ խորը տարաձայնություն և կոնֆլիկտ չունեմ նոր իշխանությունների հետ, դա նաև ցույց տվեց մայիսի 8-ի քվեարկությունը, և երկրորդ, այն գործը, որ ես կատարում եմ, շատ ավելի արդյունավետ է, երբ որ դու իշխանության թևում ես։ Շիրակ Թորոսյանը հույս ունի, որ այս տարվա ապրիլ-մայիսի հանրային ակտիվությունը նույն մակարդակի վրա կմնա նաև սպասվող ընտրությունների ժամանակ, և դա հատկապես կարևոր կլինի վարչապետ Նիկոլ Փաշինյանի համար։ Հրապարակում ստացած քվեն պետք է քաղաքականապես իրացվի, և խորհրդարանը պետք է արտացոլի հանրային մտածողության պատկերացումը։ Ընդհանրապես ճիշտ է, երբ որ քաղաքականության մեջ գտնվողը չի զբաղվում բիզնեսով, և բիզնեսով զբաղվողը չի գտնվում քաղաքականության մեջ, երբ որ բիզնես և քաղաքականությունը սերտաճում են, նման խնդիրներ առաջանում են, և հանրային ու հասարակական դժգոհության մի զգալի չափաբաժինը ևս դրանից էր բխում։ Հետևաբար կարելի էր սպասել նման զարգացումներ, և կարծում եմ, որ նման զարգացումները, այսուհետև, քաղաքական դաշտը ավելի կզուլալեն։ Շիրակ Թորոսյանը չի եղել Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ, սակայն մինչև մայիսի 8-ը խմբակցության պատգամավոր էր։ Նա չի կիսում նախկին իշխանությունների շատ մոտեցումները, այդ թվում կարծում է, որ արտահերտ ընտրությունները պետք է անցկացվեն 100% համամասնական ընտրակարգով առանց ռեյտինգային ցուցակի։